Բարի երեկո, եթերում Մոամբեն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Համասի հրթիրային հարձակումները Իսրայելի քաղաքների վրա շարունակվում են։ Իր հերթին Իսրայելի կառավարությունը սկսում է Գազայի հատվածի ամբողջական շրջափակումը։ Երկրի պաշտպանական ուժերը հայտնում են, որ Գազայի հատվածի ծովի մոտ գտնվող բնակավայրերի վերահսկողությունը վերականգնվել է, մոբիլիզացվել են զրահատեխնիկա։ Թեհրանն աջակցում է Պաղիստանցիների, սակայն կտրականապես հերքում է իր մասնակցությունը Իսրայելի վրա Համասի կողմից իրականացված աննախադեպ հարձակումներին։ ԱՄՆ-ի պետքարտուղար Էնթոնի Բլինկենն ասել է, որ Վաշինգտոնը դեռևս չի տեսել ապացույցներ, որ Իրանը ամիջականորեն ներգրավված է գործընթացում, չնայած որ Համասին երկար տարիներ աջակցում է։ Ըստ Պենտագոնի, ամերիկյան ռազմա մասեր, այդ թվում ավիակիր և հրթիռները ուղարկվել միջերկրական ծովի արևելք։ Նախագահ Ջո Բայդենը խոստացել է ռազմական օգնություն ցուցաբերել Իսրայելին։ Ստեղծված իրավիճակի համար կառավարությունը շտաբ խորհրդակցություն է անցկացնում։ Գերմանական կառավարությունը քննադատում է Պաղիստանցիների օգնությունը, քննարկում է Պաղիստանցիների օգնությունը դադարեցնելու հարցը։ Ինչ վերաբերում է Թուրքիային, ապա նախագահ Էրդողանը պատրաստակամություն է հայտնում ուժեղացնել դիվանագիտական ջանքերը Իսրայելի և Պաղիստանյան ուժերի միջև խաղաղության հասնելու համար։ Իսրայելում Վրաստանի քաղաքացիների վիրավորելու մասին դեսպանատունը տեղեկություն չի ստացել։ Վրաստանի դեսպանի խոսքով վիրավորների և զոհվածների ինքնությունը դեռևս ամբողջությամբ բացահայտված չէ։ Ըստ Լաշա Ժվանյայի, Վրաստանի դեսպանատունը կապի մեջ է Իսրայելում գտնվող վրացիների հետ։ Նա դիմել է Իսրայելում գտնվող Վրաստանի քաղաքացիներին և հորդորել պահպանել անվտանգության համապատասխան միջոցները, իսկ արտակարգ իրավիճակների դեպքում զանգահարել թեժգից։ ՆԱՏՕ-ի խորհրդարանական վեհաժողովի նստաշրջանի օրակարգում նաև Իսրայելում տեղի ունեցող իրադարձություններն են։ Կոպենհագենում հավաքվածները քննարկում են դաշինքի նպատակներն ու խնդիրները։ Նշվել է, որ Վրաստանը ՆԱՏՕ-ի արժանի գործընկեր է։ Վրաստանն ու Ադրբեջանը կենտրոնացած են կապերի և տնտեսական աճի ամրապնդման վրա։ Այսպես է արձագանքել Իրակլի Ղարիբաշվիլին Թվիթերում Իլհամ Ալիևի հետ հանդիպմանը։ Ինչպես նշել է կառավարության ղեկավարը, ԻՇԱ երկու երկրների ժողովուրդների, Վրաստանի և Ադրբեջանն աշխատում են առևտրի, էներգետիկայի, կայուն և ենթակառուցվածքային զարգացման ոլորտներում հնարավոր համատեղ նախագծերի զարգացման ուղղությամբ։ Ես Իլհամ Ալիևին հաստատել եմ Վրաստանի աջակցությունը տարածաշրջանում երկար ժամկետ խաղաղության և կայունության համար, գրել է Իրակլի Ղարիբաշվիլին իր Թվիթերում։ Ռազմական քաղաքի շինարարության գործընթացը ավարտվել է։ 39 շենքում բնակավայրեր են հատկացվել 1092 զինծառայողների ընտանիքների։ Տները բաշխվել են լոտոտոնի սկզբունքով։ Ծրագրի նպատակն է բարելավել զինվորականների կենսապայմանները։ Բնակարանների տրամադրումը կշարունակվի հետագայում, ինչի համար փոփոխվել է պաշտպանության օրենսգիրքը։ Նոյեմբերի 7-ի արշավանք և ներխուժում Տելեյմեդի և Միխեյլ Սաակաշվիլիի մեղադրանքի դրվակ։ Գործի վերակնությունը իրականացվում է մեղադրվող կողմի ապացույցների հետազոտմամբ։ Նիստին հերակակարգով մասնակցել է նաև ինքը մեղադրյալը։ Խորհրդարանում ծանոթացել են ընտրական էլեկտրոնային տեխնոլոգիաների աշխատանքին, ներկայացրել է կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Գյորգի Կալանդարաշվիլին, մանրամասն խոսել է ընտրությունների արդիականացման մասին։ Այսօր փորձնական քվեարկություն է տեղի ունեցել և պատգամավորները գործնականում փորձարկել են ստուգման և ձայների հաշվառման մեքենան։ Գյորգի Կալանդարաշվիլիի խոսքով կենտրոնական ընտրական հանձնաժողովը ակտիվորեն պատրաստվում է 2024 թվականի ընտրություններին։ Էլեկտրոնային տեխնոլոգիաները 2024 թվականի ընտրություններում փոփոխություններ և գնահատականներ։ Զրույցն անդրադարձել է 2024 թվականի ընտրություններում նախատեսվելիք փոփոխություններին։ Շեշտը դրվել է քվեարկության նոր կարգի վրա։ Ըստ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի, հաջորդ խորհրդարանական ընտրությունները կանցկացվեն եվրոպական ու միջազգային չափանիշներով։
Isfedi, Paștoniai, Hoscov, Octemberi, Meca, Întrutiuneri, Jamana, Kazarakakan, Kazma, Kerputiunere, Hierku, Hantiren, Haitna, Berel, Întrutiuneri, Aveli, Kic, Terekat, Svatutiun, Jef, Kvear, Kutian, Gahneutian, Hachtum. Octombrie amisă cărțica gherții, cărțgherii, irazecman amisne. Miciocarume, întanume, naiv vrastanum. Europa Dona Georgian, Jef Huiskov, Kasian, Onko, Hasarakakan, Hertakan, Hasarakuciune, Hertakan, Ankam, Hordorume, Kanac, cărțica gherții, cărțgherii, Kanhar, German Hamar, Kanonavur, Brjkakan, Zennumac, Kacnel. Այս պահի համար այսքանն էր, մոամբենք վերադառնա գլխավորի ժամանակ.